Ներկայացնելու մեր դպրոցը, հայկական դպրոցը եւ հայոց եկեղեցին կամ կրթություն եւ հոգեոր արժեքները աստորեն եղել են այն երկու կարևոր հնարավորությունները, որոնց հիմա հավասարված է եղեքային ինքնություն։ Եվ դրա շնորհիվ ենք մենք որպես ժողովուրդ գոյատևել շատ հաճախ կորցնելով թակավորությունները, մեր արտաքին մակրոհամակարգերը, բայց ի շնորհիվ իսկապես հզոր հոգևոր ինքնագիտակցության եւ իսկապես հզորագույն կրթական համակարգի մենք կարողացել ենք տեղել փոխանցել որպես ժողովուրդ։ Եվ այբը այդ հոգու վերահնացում, այսինքն մենք փորձում ենք այս կրթական ավանում բարձրացնել սիմվոլիզմ եւ ցույց տալ, որ առանց հոգեոր արժեքների չկա կրթություն, առանց արժեհամակարգային դաստիարակության ինչ մարդ ենք կարող ենք ունենալ։ Եվ իհարկե, ինչքան էլ մենք հոգևոր լինենք եւ ամրապտված լինենք մեր նախնիած իմաստությամբ, մենք պատրաստ ենք ճանաչել, արարել, ստեղծագործել, այսինքն աշխարհից լավագույնը վերցնել ու իրացնել։ Այս երկուսի նորարարության, տեխնոլոգիայի եւ նաեւ մեր պատմական հիշողության եւ պատմական հոգու միասնությունը սիմվոլիկ է պատահայտված է այս պատմությունում։ Հնարավոր է, որ այդ բացը նկատվում է, դրա համար ենք փորձում հազար ու մի եկեղեցի կառուցել։ Գիտեք ինչ, եկեղեցու նախ կարիք շատ կա, բայց այստեղ մենք միայն նորից եմ ուզում ասել, եկեղեցի չկառուցում։ Մենք կառուցում ենք մի բան, որը խիստ որոշակի արժեքների վրա է հիմնված, այսինքն մի բան, որը գալիս է մեր ավանդությունից դարերով կրթությունը եւ եկեղեցին փոխփոխել և մեկը մյուսին լրացրել։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ գլխավոր խնդիրը, այսօր եթե դուք հարցնեք կրթության գլխավոր մարտահրավերը ո՞րն է, ես կասեմ, որ դա արժեքային դաշտում է։ Որովհետև ի վերջո դու կարող ես լավ մաթեմատիկա, ֆիզիկա, լեզուներ սովորեցնել, բայց մարդ դաստիարակել, որը պիտանի կլինի ժողովրդի, իր ազգին, իր ընտանիքին, դա ամենաբարդ գործերից մեկն է բոլոր ժամանակներում։ Եվ հոգևոր դաստիարակության կարիք միշտ եղել է եւ կլինի։ Հայոց եկեղեցու պատմությունը առարկան եւ նույնն է, որքան էլ դասավանդում են, այդ հոգևորը չի մտնում։ Ուրեմն առարկա դասավանդելով չէ։ Գիտեք, առարկաները կարևոր են, բայց հոգևորը դա առարկա չէ։ Հոգևորը դա անբարբար, անտեսանելի ազդեցություն է, կերպարային ազդեցություն է աշակերտների վրա։ Այ եկեղեցու, մենք օրինակ կրոնական դպրոց չենք, բայց եկեղեցին խորհրդանշում է որոշակի հոգեղեն արժեքների առկայությունը մեր կյանքում, եւ մարդը այդ սրբությունների հետ առնչվելով, այդ հոգեոր արժեքների հետ առնչվելով, ինքը ձեռք է բերում որոշակի ներքին հասկանիշներ։ Սա դասավանդելով չէ, սա սրբության գիտակցության փոխանցման է, կերպարային ազդեցության է։ Ձեր կարծիքը կուզեի իմանալ, ինչպես պիտի ապրի հոգևորականս ձեզ։ Գիտեք, ես ընդհանրապես չեմ ուզում որևէ մեկին վերլուծել, որովհետև ես ինքս ինձ համարում եմ շատ մեղավոր անձնավորություն, եւ ուրիշների ներքերը քննելու բնավ ցանկություն չունեմ։ Եվ խորհուրդ եմ տալիս, որ յուրաքանչյուր մարդ, այդ թվում նաեւ դուք, որ հարցը տալիս եք, միշտ այդպես մոտենալ խնդիրներին, նախ տեսնեք ձեր սեփական ներքերը, հետո ուրիշները։ Բայց իհարկե կարևոր հարց է բարձրացնում, ես պետք է ասեմ, որ հոգևորականը ավելի քարոզում է իր գործով, քան խոսքով։ Եվ քո գործի, քո կյանքի եւ խոսքի պետք է համապատասխանություն ունենա։ Հիմա եթե ես պետք է ձեզ այդ պահքից խոսեմ, ես պահք չպահեմ, ինչքանով իմ խոսքը ներգործական է։ Եվ այլ շատ բաներ, եթե ձեզ պիտի ապաշխարություն կարոզեմ, բայց եթե ես ներքի դիտակցություն չունեմ, ես ինքս չեմ ապաշխարում, ցավ չեմ ապրում իմ ներքերի համար, ինչքանով իմ խոսքը ազդում է։ Դեպիս որ նախ պետք է ունենաս, եթե չունես, ոչինչ չես կարող։ Նախ պետք է ապրես, հետո կարոզես։ Սա ոսկե օրենք, ընդհանրապես հոգևոր դիտակցության ոսկե օրենք։ Նախ ապրել, հետո կարոզել։ Անմեղ մարդ չկա, բայց ավելի սարսափելի բան է, երբ որ դու դա չես զգում։ Այ երբ որ դու զգում ես, որ դու մեղավոր ես, դու նշանակում է հոգևոր դիտակցության տեսանկյունից արդեն բավականին առաջընթաց ունես, բայց երբ որ չես զգում, դա սարսափելի է։
բայց մենք ունենք ապաշխարություն ճանապարհ, այսինքն երբ որ մենք ներք ենք գործում եւ շատ հաճախ ակամա կամովի մեր գործը իհարկե շատ ավելի ծանր հանգամանք է, բայց երբ որ մենք ներք ենք գործում, մենք մաքրման ճանապարհ, շատ կարեւոր է որ հասկանանք ինչ է դեղամիջոցը եւ օգտագործենք ապաշխարություն, դա շատ հզոր է։ Մի փոքր դա չի ապահովագրում մարդուն, որ կարող է անընդհատ մեղքեր գործել եւ ապաշխարել ձեզ։ Գիտեք, ուրեմն ես ձեզ ասեմ, որ այն ինչ որ դու խոստով անում ես, դա կրկնելու իրավունք չունես, չես կարող անվերջ նույն բանը անել եւ հետո ասել, որ ապաշխարեցի, այդպես չէ։ Ապաշխարություն նշանակում է վճռական շրջադարձ ձեզ, այլևս դա չանելու պատրաստականություն։ Եթե դա չկա, ավելի լավ է այդ մարդուն մեղքերից չարցակել, որովհետեւ այդ մարդը սխալ հոգեբանության մեջ է գտնվում եւ ուզում է Աստծո համբերությունը չաշխատի։ Ինչով է ձեզ պայմանավորված եկեղեցու շուրջ այս տեսական հանգստությունները վերջին ամիսներին հատկապես, կարծես ավելի հաճախ է խոսում թուլացման, տկարացման մասին։ Նորից եմ ասում, դուք հիմա ուզում եք անընդհատ խոսքը դեպի անհատների դաշտ տեղափոխել։ Եկեղեցին ինքը հավիտենական հաստատություն, ինքը կախված չէ ինձանից, ձեզանից կամ որևէ մեկից։ Հասկանալի է, մենք իհարկե մեր գործերով կարող ենք սրբության մի քար ավելացնել այդ հավիտենական կարույցի վրա, բայց կարող ենք նաև չավելացնել։ Մենք կոչված ենք դա անել, բայց եկեղեցին եկեղեցի է իր հոգևոր հզորության, իր սուրբերի կենդանի բարեխոսության։ Գիտեք, մենք հիմա հիմնարկեքի արարողություն ենք կատարում։ Ինչ եք կարծում, այդ աղոթքները, որ մենք ասում ենք եւ այլն, մենք ենք այդ աղոթքների հեղինակը կամ մենք ենք այդ աղոթողները, Սուրբ Հոգին է այդ աղոթքները բարձացնում դեպի երկինք։ Մեր հայրերը, որոնց անունով մենք կառուցում ենք, իրենք կենդանի ներկա են եւ կենդանի բարեխոսներն են։ Ուզում եմ ասել, ամեն բան չի, որ մարդու վերջավոր մեղավոր էության մեջ ապրում, կան հավիտենական իրողություններ։ Եվ աղոթքներն են, որ մենք անում ենք, այդ աղոթքի հեղինակը մենք չենք, ասում է Սուրբ Հոգին ինքն է բարեխոս լինում անմարմուշ հետության։ Հոգին է, որ աղոթում է մեզ համար։ Մենք ընդամենը կարող ենք դրա հետ ներդաշնակվել կամ չներդաշնակվել, բայց միևնույն է այդ աղոթքը կայանում։ Ուզում եմ ասել, մի չափեք մարդու տխուր իրականությունը։ Հոգևոր է ինքը շատ հզոր հասկացություն եւ մարդկային աղավաղումներից փառք Աստծո զերծ է։ Եթե ինքը մարդկային աղավաղումների ենթարկվեր, մենք ընդհանրապես մինչև հիմա կորցրած կլինեինք հոգևոր դիտակցությունը։ Սրբեր, բայց որոնք չունենք արդեն դարեր շարունակ տատված հետ։ Գիտեք, ինչ ունենք կամ ինչ չունենք։ Դե համենայնպես այդ նույն սրբությունը շատ հաճախ լինում է աննկատ։ Մարդկային խոնարհության մեջ այդ սրբությունը կարող է կոնկրետ անձի մեջ խտացած չլինել, բայց դրա գիտակցությունը կարող է ժողովրդի մեջ լինել։ Մենք ունենք աղոթողներ, մենք ունենք սրբության ձգտողներ, հասկանալի է, այսինքն մարդիկ, որոնք փորձում են այդ կատարելության ճանապարհով այս դժվարին մեղքով լի ժամանակաշրջանում գնալ։ Այսինքն այդ փորձերը հաստատ կան։ Ես բազմաթիվ մարդկանց գիտեմ, որոնք ունեն շատ իսկապես անկեղծ հոգևոր փնտրումներ։ Դուք եկեք կիրակի օրերը եկեղեցի եւ տեսեք հարյուրավոր մարդիկ են հաղորդություն ստանում։ Մարդիկ, ովքեր իսկապես լուրջ հոգևոր գրականություն ունեն, որոնք իրենց կյանքում կատարել են լուրջ արդեն հոգևոր քայլեր։ Դրաမှာ ասենք ոչ հոգևորականով չափեք եկեղեցին, ոչ եկեղեցին կազմված է կենդանի քարերից, համաձայն Պողոս Առաքինի, եւ յուրաքանչյուր հավատացյալ եկեղեցու այդ երկնային կառույցից կենդանի քարերից մեկն է, եւ ամեն մեկ ունի դերակատարություն։ Եկեղեցին դա կղերականները չեն, կղերականը ունի ինչ որ ծառայություն եկեղեցու, ինչպես նաեւ դուք, ինչպես նաեւ մեկ ուրիշը, ով իրեն առաքելական եկեղեցու մասն է։